Ձեր մեկնակ եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Առողջ բանականության բոլորը մեկը Նիկոլ Փաշինյանին ոչ թե լավ գործիչ, այլ մարդ համարել չի կարող։ Մենք խորը ճահճի մեջ ենք։ NewzEye-ի հետ զրույցում հայտարարել է Պարույր Հայրիկյանը։ Քրյական օրենսգրկում պետք է փոփոխություններ կատարել եւ Ռոբերտ Քոչարյանին ու Սեր Սարկացյանին ներկայացնել հստակ մեղադրանք։ Մարտկաձ բարոյապես ոչնչացնելու հոդվածով։ Այո, արդեն 90-ականների սկզբին ակնհայտ էր, Պարույր Հայրիկյանը գտնվում է հոգեկան անկայուն վիճակում, բայց վերահսյալ երկուսը արեցին ամեն ինչ, որ Հայրիկյանը ապաքինվելու շանս չունենա։ Եվ արդեն 20 տարի է, ինչ նրանք կոմայի մեջ գտնվող ռացիենտին միացրել են արհեստական շնչառության ապարատին, վերածելով քաղաքական մոլախոտի։ Հայաստանի իրեն հարգող եւ ոչ, ոչ մի ընդդիմադիր Քոչարյանին ու Սարգսյանին չի անվանել չմարտ քննադատել են, բացահայտել նրանց հանցագործությունները, բացատրել նրանց վնասակար եւ քայքայիչ գործունեության արդյունքները, բայց երբեք չեն հայտարարել, որ նրանք մարտիկ չեն։ Հայաստանի բնակչության զգալի հատվածը ընդնում է Փաշինյանի գործունեությունը՝ մատնելի վրա հնարավոր կլինի հաշվել բոլոր նրանց, ովքեր համազայն կլինեն Հայրիկյանի հետ, որ Փաշինյանը մարտ չէ։ Այդ քանից հետո այդպիսի հայտարարություններ անելու համար պետք է լուրջ խնդիրներ ունենալ բանականության հետ։ Բայց դա նորմալ է։ Շնչառական արհեստական ապարատին միացված ռացիենտի համար բանականությունը ավելորջ ճողություն է։ Վճռաբեկ դատարանի կողմից արթարացված 2008 թվականի մարտի 1-ի գործով նախկին քաղբանտարկիալները կարծում են, որ արթարացման դատավճիռներին պետք է հաջորդի այդ դատավճիռները կայացած դատավորների գործը քննած քննիչների գործը հսկած տվյալխազների պատասխանատվությունը։ Հակ իրավական հարցերի պատասխանատու Արմեն Խաչատրյանը առաջին լրատվականի հետ զրույցում արձանագրել էր որ արտահարացման որոշումներին պետք է հաջորդի ապօրինի դատական ակտ կայացած բոլոր դատավորներից դատական համակարգը մաքրելը։ Նրանք ըստ Խաչատրյանի պետք է լքեն դատավորի պաշտոնը ու, անհապաղ կանգնեն արտարադատության առաջ։ Դատավորներից բացի շինцо մեгаդրանկերով մեгаդրական եզրակացություն ստորագրած դատախազները նախկին գլխավոր դատախազ աղվան հովսեփյանի գլխավորությամբ պետք է կանգնեն արդարադատության առաջ ապօրինի մեгаդրանք առաջադրած ու գործ քննած Անդրանիկ Միրզոյանական ու Վահագն Հարությունյանական բոլոր քննիչները պետք է պատասխան տան դատարանի առաջ հայկական նյուրեմբերգ լինելու է օրենքի արդարադատության Ու մեր քաղաքացիների առաջ պատասխան պետք է տամ բոլոր մեղավորները՝ ընդգծելեր Արմեն Խաչատրյանը։ Նշենք, որ արտահարածվածների գործերով վճիռներ կայացրած դատավորներից գրել է թե բոլորը ներկայումս էլ աշխատում են դատական համակարգում, դատավոր են եւ շարունակում են այլ գործերով վճիռներ կայացնել։ Նշենք, որ արտահարածված քաղբանտարկյալների գործերով մեծադրական դատավճիռներ են կայացրել մի քանի դատավոր։ Դավիթ Մաթեվոսյանի, Մասիս Սայվազյանի եւ Արմեն Ավաքյանի գործով Ազատազրկման վճիրները կայացվել Երեմես Հոյանը։ Կարեն Թարխանյանին եւ Վարդան Ջանգիրյանինն էլ ազատազրկման դատապարտել ներկայումս գործող դատավոր Մնացական Մարտիրոսյանը։ Նա Դա մեгаդրական դատավճիր էր կայացրել նաեւ դերևս չարդարացված նախկին խաղբանտարկիալ ներկայումս ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանի նկատմամբ։ Փետրոպեգ դատարանի կողմից արդարացված մյուս խաղ반տարկյալներին դատել են ներկայումս սրբի լուսապսակով հանդես եկող Ռոբերտ Քոչարյանի խախանման միջոցը՝ մեկ անգամ փոխած դատավոր Ալեքսանդր Ազարյանը։ Մյուս գործերով վճիրներ էին կայացրել դատավորներ Կարինե Նազարյանը, Գագիկ Ավետիսյանը, Ռուբեն Ափինյանը, Գայանե Կարախանյանը։ Այդ գործերից մի քանիսով մեղադրող դատախազը եղել է Կոյում Փիլոյանը, իսկ ՀԿԾՊ-ը Անդրանիկ Միրզոյաններ։ Կոռում Փիլոյանն այսօր առաջին լրատվականի հետ զրույցում ասաց, որ տեղյակ չէ թե խոսքն ինչ արթարացման վճիրների մասին է։ Քանի որ ոչ հեռուստացույց են նայում, ոչ ռադիո է լսում, ոչ թերթ է կարդում, ոչ լրահոսի է հետևում, ոչ էլ Facebook-ի մտնում։ Ինձ համար ամբողջ օրը ծառայեմ ջրում, ծառերից հարցրեք պատասխանը, թե չէ բացարձակապես ոչ մի բանի չեմ հետևում։ Չգիտեմ դրանք ինչ գործեր են։ Ես այդ ամենը մոռացել եմ, խնդրում եմ դուք էլ ինձ մոռացեք։ Ասած Փիլոյանը։ Երբ մենք վերջնից հիջեցրինք, թե խոսքը ի՞նչ արդարացման դատավճիռների մասին է եւ հարցրինք արդարացման վճիռները չեն ենթադրում, որ ինքը եւս պետք է ենթարկվի պատասխանատվության, Փիլոյանը կարճ պատասխանեց. դա ձեր սուբյեկտիվ ցանկությունն է։ Նույն թեմայով մի քանի հարց ուղացինք նաեւ այդ տարիներին հաճո քնճական ծառայության պետ Անդրանիկ Միրզոյանին։ Պարոն Միրզոյան, 2008-ին դատապարտված Իսկ 2020-ին արտարածված քաղբանտարկյալները պնդում են, որ արտարածման վճիրներին պետք է հաջորդին նաև այդ գործերը սարկած քննած մեղադրանքը ապստպանած ու վճիր կայացրած անձանց պատասխանատվությունը։ Դուք ձեզ պատասխանատուների այդ ճերջանակում տեսնում եք։ Ես որևէ ասելիք չունեմ այս մասով, դատարանի որոշումն է։ Քաղբանտարկյալները պնդում են, որ դուք այդ ժամանակ քաղաքական հրահանգեք կատարել ու սարկելեք այդ գործերը։ Լավ են անանում, որ ասում են, շատ լավ են անում։ Ինչ որ անում են, ճիշտ են անում։ Այսինքն դուք համակարծիք եք իրենց հետ որ քաղաքական պատմել եք կատարել։ Ես ընդհանրապես կարծիք չունեմ։ Դուք այդ դեպքերից այդքան տարի անց չէ կարող ասել հրահանգ ստացել եք այդ ժամանակվա քաղաքական իշխանությունից թե ոչ։ Ես հրահանգները երբեք չեմ կատարել, այդ թվում մարտի 1-ի գործի շրջանակնելում։ Առավել եւս մարտի 1-ի գործով։ Իսկ ինչպես կվերաբերվեք, եթե արդարացման վճիրներին հաջորդի սխալ որոշում կայացած ራስների պատասխանատվության գործընթացը։ Նորմալ, կարելի է սաղիսել տանել կանանավոր է լինի՞ չի պատահել, բայց դատարանները նաև նրա համարն է, որ արդարացնեն։ Դատարանները և դատապարտում են և արդարացնում են։ Բայց այս պարագայում ստացվում է, որ ինը գործով ակնհայտ անհիմն որոշումներ են եղել կայացված։ Արաչիկայում մի քանի նման վճիր եւս կայացվելու է դատավորներին հարցրեք, դատախազներին, քննիչներին։ Իսկ ՀԿԾ-ն այդ ժամանակ ինչով է զբաղված։ Քրեական գործերը որտեղ ոм որոշмамբ էին հարուցվում, քաղբանտարկիալների խոսքերով եւ ոչ միայն, ձեր մեгаվոլյումը եւս արկա է։ Ցանկացած մարդ կարող է կարծիք հայտնել, որոշում կայացնել, ժամանակն ամենից ցույց կտա, բայց ես չեմ տեսնում ոչ քնիչների, ոչ դատախազների, ոչ էլ դատավորների առարկում ինչ որ բան։ Ովքեր են այսօր արդարացրել այդ մարդկանց։ Վճրաբեկ դատարանի դատավորների կազմը։ Ես չգիտեմ, թե Վճրաբեկ դատարանի կազմը ո՞նց է հաստատվել։ Ես չգիտեմ, թե արդարացման վճիրները ինչ հիմքով են կայացվել։ Ես պետք է ցանոթանամ գործի նյութերին, տեսնեմ, ինչի հիման վրա է եղել դա։ Ես չեմ կարող ոդքի վրա կարծիք հայտնել։ Իսկ կարող է կարծիք հայտնել մարտի 1-ի գործի շրջանակերում այդ անձին քաղաքական դերթապաճառներով են դատապարտվել, թե ոչ։ Այդ հարցադրումները որ անում է քաղաքական որոշում, քաղաքական պատվեր։ Ո՞վ է ասում, որ նման բան է եղել։ Բոլորը, բացի արդեն նախորդ իշխանական ներկայացուցիչներից, էթոգ ասեն, ինձեն կանգնում եւ ասում, որ ծեծել ջարդել Ու հանկարծ 10 տարի անց ողջվում է, որ դրանք սխալ են ղիրարվել, ու մարտի քան իրավի են տարիներ շարունակ եղել անազատության մեջ։ Ես չգիտեմ թե ինչպես է դա ողարձվել։ Միջև ամբողջ գործը зерքի ստակ չլինի, չեմ կարող ասել կարծիք հայտնել։ Պարան Միրզոյան դուք մի քանի անգամ հարցակննվել եք նաև ներկայումս քննվող մարտի 1-ի քրեական գործի շրջանակներում։ Դուք այդ գործով ներկայումս ինչ կարխավիճակ ունեք։ Արդյոք նորից հարցակննվելու եք, թե ոչ։ Զանգահարեք հԿԾ-ին, ձեզ կպատասխանեն։ Կարքավիճակ ունեք թե ոչ։ Ոչ, 10-ից 20 անգամ կանչել հարցակննել են։ Յուղականչուր քաղաքացիել պարտավոր է գնալ ծուցմունք տալ իրեն հայտնի դեպքերի մասին։ Նույնն էլ ես եմ արել։ Մնացածը զանգի հԿԾ-ից հարցրեք։ Իսկ եթե ում եք նոր իշխանությունների դատաիրավական բարեփոխումներին։ Բացառապես ես միշտ հերոում մնացել քաղաքականությունից նույնն էլ հիմա եմ անում։ Քաղաքականությունը ի՞նչ է։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը Ռոբերտ Քոչարյանին մեացագրող 300-ի առաջին հոդվացի վերաբերյալ իր խորհրդատվական կարծիքը կհրապարակի մայիսի 29-ին։ Հայաստանի սահմանադրական դատարանի 2019 թվականի ամբրանը ներկայացրած եւ Եվրադատարանի մեծ պալատի կողմից հոկտեմբերի 2-ին Վարույթ ընդունված դիմումը վերաբերում է քրեական օրենսգրքի սահմանադրական կարգը տապալելու հոդվացի մեկնաբանությանը եւ դրա՝ իր առմանը մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի 7-րդ հոդվացի լույսի ներքո։ ՄԵԴ-ի այսօր ակնկալվող խորհրդատվական կարծիքի հրապարակումը էական ազդեցություն է ունենալու հայաստանի առաջիկա քաղաքական զարգացումների վրա։ Եթե ՄԵԴ-ը հակաօրինական հակասահմանադրական ճանաչի քրեական օրենսգրքի 301 հոդվածը Ապակասկած չկա Հայաստանի դերգորцоխ ճարտարագան դատարանը հաշված օրերի ընթացքում կհրաπαráկի վճիռ, որը Քոչարյանի արտալադատությունից խուսափելու համար ուղիղ ճանապարհ կբացի։ Եթե ճարտարագան ճանաչվի համապատասխան հոդվածը, կարելի է մեծ ճշգրտությամբ ընդել, կունենանք մարտի 1-ի պատասխանատուների դատավարություն։ Հեղափոխությունից անցել է 2 տարի։ Եվրոպան գրեթե որևէ շոշափելի օգնություն չի տրամադրել Հայաստանին։ Իհարկե, իրեն չի ողնել ու պահում Ռուսաստանի նման բայց նաև պետք է խոստովանել, չի դรามատրել աննաժեշտ քաղաքական եւ տնտեսական աջակցություն։ Դրա փոխարեն այսօր հակասահմանադրական ճանաչելով համապատասխան հոդվածը կարող է լուրջ դեստաբիլիզացիա իենթարկել Հայաստանը, քանի որ գախնիկ չէ, Քոչարյանը հայտնվելով ազատության մեջ, մի ուրիշ կาร์քի իրեն հատուկ միջոցներով ապակայոնացնելու է իրավիճակը հանրապետությունում։ Իրավունքի ֆորմալ մասին գնահատական տալով Եվրոպական կառույցների բաղկացուցիչ մաս հանդիսացող ՄիԵԴ-ը պետք է գիտակցի, թե ինչ վնաս կարող է պատճառել Հայաստանի նոր ժողովրդավարությանը։